Ինչ է ապաշխարությունը։ Իրականում շատերը մտածում են, թե դա կրոնական ինչ-որ մի գործողություն է, բայց իրականում դա մեր կյանքի կարևորագույն որոշում է։ Քանի որ ապաշխարություն բառը դա մետանոյա բառն է, որը նշանակում է գիտակցված որոշել, հետ կանգնել այն կյանքից, որ ապրել ենք առաջ, եւ պտտվել մեջ կած այդ կյանքին եւ գնալ նոր ուղղությամբ։ Սա մտքի նորոգում է։ Սա ենթադրում է, որ այն ամենը, ինչ նորմալ էր մեզ համար անցյալում եւ ինչ որ նորմալ չի քրիստոնեության մեջ, այլևս պետքա չլինի մեր կյանքում։ Սրա մասին խոսում է Մատթեոսի 3 գլուխը ասելով, որովհետեւ այն օրերին Հովհաննես Մկրտիչը, որ քարոզում էր Վրաստանի անապատում եւ ասում, ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է։ Սա նա է, ում մասին ասվել է Եսայի մարգարեի միջոցով. անապատում կանչողի ձայնն է, պատրաստեք Տիրոջ ճանապարհը, ուղիղ արեք նրա շավիղները։ Սիրելիներս, շատ կարևոր է, որ մենք լսելով այդ կոչը ապաշխարեցեք, երկնքի արքայությունը մոտեցել է, չանտեսենք, քանի որ իրոք երկնքի արքայությունը մոտեցել է։ Ամեն մեկից տրված է ինչ-որ X ժամանակահատված այս երկրի վրա, ինչպես մենք կտնօրինենք այդ ժամանակահատվածը, դա էլ որոշում է, թե մենք մեր հավիտենությունը որտեղ կապրենք։ Ուշադիր եղեք եւ մեկ օր շուտ կայացրեք այդ որոշումը ապաշխարելով, ապաշխարեցեք։ Ինչպես ապաշխարել։ Դրա մասին խոսում է Աստվածաշունչը, սա պարզ աղոթք է, երբ որ սրտով հավատում ես եւ շուրթերով դավանում ես, երբ Հիսուսին Տեր եւ Փրկիչ ես ընդունում, եւ դրանով մեր անունները կգրվի երկնքի գրքում։ Սիրելի Հիսուս, ես հավատում եմ, որ դու Աստծո որդին ես, որ դու եկար աշխարհ եւ քո կյանքը տվեցիր ինձ համար, եւ երրորդ օրը հարություն աղար, եւ հիմա նստած ես Հոր աջ կողմում։ Ես քեզ ընդունում եմ որպես իմ կյանքի Տեր եւ Փրկիչ։ Խնդրում եմ ներես իմ գիտակցված եւ չգիտակցված մեղքերը։ Իմ անունը գրես երկնքի գրքում։ Ես հավատում եմ եւ դավանում եմ քեզ որպես իմ Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոս։ Ամեն։